Ռուսաստանը բնակ հայ դիմահարդարգո Հարավետիսյանը Instagram-ի ռեժիսորի հատվածում հերթական անգամ հպարտացել է իր սլացի կազմվածքով, ցուցադրելով իր նոր վերարկուն։ Բարև ձեզ, ընկերներ, կարծես թե ես սիրահարվել եմ, դա այնքան հավես զգացմունք է, չէ՞ որ ես անընդհատ նրա մասին եմ մտածում, իմ նոր վերարկուի մասին, առանց կատակի, տեսեք որքան գեղեցիկ է այն, գրել է Գոհարը։ Հավելենք, որ դիմահարդարը մշտապես պայքարում է ավելորդ քաշից ազատվելու համար։ Ամիսներ առաջ նա երկրորդ անգամ դիմեց պլաստիկ վիրահատության միջամտության, սակայն դրանից հետո էլ սննդակարգ է պահում, փորձելով չվերադառնալ նախկին քաշին։ Գոհարի խոսքով երկրորդ վիրահատությունը ընդամենը նիհարելուց հետո կախված մաշկը ձգելու համար էր։ Այժմ Գոհարը ոչ միայն հետևում է սննդակարգին, այլև հաճախում է մարզասրահ։ Նիհարելուց հետո Գոհարը հաճախ է լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակում ցույց տալով կազմվածքը։ Ժամանակ առ ժամանակ դիմահարդարը ցույց է տալիս նաև թե ինչպես է նիհարել ժամանակի ընթացքում, համեմատականներ անցկացնելով տարիներ առաջվա և այժմյան իր կազմվածքի միջև։